ես ուզում եմ, որ ամեն ինչ ճիշտ լինի, որ երկուսս իրար հասկանանք, բայց մտածում եմ կարող է եւ նշանաս հետո։ Ուղղակի մենք մեր աղջիկներին շատ փակ ենք մեծացրել, ու հիմա քաղաքի կյանքին իրանք սովոր չեն։ Ես վախենում եմ, որ ինքը կարա գնանդե ու դժվարությունների հանդիպի, նեղացնեն իրան։ Կան շատ հարցեր, որոնց պատասխանները ես չունեմ։ Ով ընդհանրապես Դավիթ պապիկը, ով է Լուսեն, ում սենյակը միշտ փակ է։ Շատ ճիշտ լսեցիր, ես պարոն Թութուն ջան, ձեր որդին եմ։ Սարի աղջիկ, այսօր Armenia TV-ի եթերում։